Ողջույն, ես Ժորն եմ։ Իսկ ես վեգան։ Մենք բլոգերներ ենք, նաև EduVenhub կրթական ծրագրի բանախոսները։ Մեր համագործակցությունը մեդիագրագիտություն տարածող այս ծրագրի հետ սկսվել է դեռևս 2018 թվականից։ EduVenhub-ը շարժական կրթարան է, որն արդեն հասցրել է անցնել ավելի քան 18000 կիլոմետր եւ տարածել մեդիակրթություն երիտասարդների շրջանում, հատկապես նրանց, ովքեր ապրում են գյուղական համայնքներում։ Որպեսզի պատկերացնենք, թե ինչքան է 18000 կիլոմետրը, բավական է հիշել, որ Երևանից Լոս Անջելես կազմում է մոտավորապես 11000 կիլոմետր։ Edu բառը անգլերեն education, կրթություն բառի կրճատ տարբերակն է։ Վենը մեր ծրագրի սիմվոլ եւ տրանսպորտային միջոց մեքենայի թափքի տեսակն է, իսկ hub թարգմանաբար նշանակում է հանգույց, այսինքն շարժական կրթական հանգույց։ Ծրագիրն իր տեսակի մեջ առաջինն է ամբողջ ԱՊՀ տարածաշրջանում, որն հասցրել է դասընթացներ իրականացնել ոչ միայն Հայաստանի տարբեր մարզերում, այլ նաև Վրաստանում, Ռուսաստանում, Ուկրաինայում եւ այլուր։ Ընդ որում այս բոլոր երկրներ մեր թիմն այցելել է հենց մեր Վեն տեսակի մեքենայով։ Կարծում եք հեշտ էր այդքան օրեր չքնել ու ճանապարհին անցկացնել։ Հեշտ չէ։ Հերթը քոնն է։ Հետևիր մեր վիդեոդասերին, սովորիր նոր հմտություններ ու գիտելիքներ, որոնք քեզ հատկապես պետք կգան թվային անծայրածիր աշխարհում։ Իդեպ, դիտելով EduVenhub-ի վիդեոդասերը, դուք կստանաք հնարավորություն մասնակցելու մրցույթի։ Պայմանները հետևյալն են. պետք է դիտել բոլոր 10 վիդեոները, այնուհետև մենք ձեզ կուղարկենք թեստային հարցեր եւ մեկ առաջադրանք։ Հարցերին պատասխանելուց եւ առաջադրանքը լրացնելուց հետո պետք է սպասել։ Մեր թիմը կընտրի մասնակիցներից մի քանիսին եւ նրանք կստանան հնարավորություն շահելու էքշն տեսախցիկներ, երկօրյա կրթական սեմինարի տոմսեր եւ այլն։ Այս վիդեոյում կփորձենք հասկանալ, թե առհասարակ ինչու արժե դառնալ բլոգեր, ինչ հնարավորություններ է ընձեռում բլոգինգը, կպատմենք անձնական պատմություններ, կունենանք մի փոքր վիճակագրություն, կփորձենք ձեզ սովորեցնել, թե որոնք են առաջին քայլերը սոցկայքերում բլոգինգ սկսելու համար։ Իհարկե կունենանք նաև հետաքրքիր փաստեր ու կշարունակենք ծանոթանալ Erasmus+ ծրագրին եւ դրա ընձեռած հնարավորություններին։ Նախորդ վիդեոյում միասին պարզեցինք, թե ինչ է բլոգինգը, ինչպես է ստեղծվել եւ զարգացել։ Իդեպ, եթե պատահաբար բաց եք թողել նախորդ վիդեոն, անպայման նայեք նաեւ դա։ Ինչպես արդեն պատմեցի նախորդ վիդեոյում, ես իմ գործունեությունը մեդիա ոլորտում սկսել եմ որպես լրագրող, բայց տեղափոխվեցի վիդեոբլոգինգ, որովհետեւ այն տալիս է ավելի շատ ազատություն եւ ստեղծագործելու ավելի լայն հնարավորություններ։ Վստահ եմ, որ մտածեցիք, թե լրագրությունը միայն օգնել է վիդեոբլոգեր դառնալու հարցում։ Ինչ որ առումով ճիշտ եք, բայց եղել են նաև խոչընդոտներ։ Լրագրողական ոսկեղենիկ հայերենը թույլ չէր տալիս համակերպել YouTube-յան ավելի ազատ խոսակցական լեզվին։ Անկախ նրանից, թե կոնկրետ ինչ նեղ մասնագիտացում կունենամ, ես մենակ մեդիա ոլորտում կարամ աշխատեմ, որովհետև ես ուղղակի գժվում եմ այդ ոլորտի համար։ Օրինակ, ես վլոգինգի շնորհիվ ձեռք եմ բերել բազմաթիվ հմտություններ։ Ամենասկզբում ես նույնիսկ չգիտեի, թե ինչպես կարելի է վիդեոյի մի մասը կտրել, առանձնացնել կամ տեղափոխել։ Իսկ այսօր արդեն ես մոնտաժում եմ վիդեոներ ոչ միայն ինձ, այլ նաև բազմաթիվ այլ յութուբերների համար աշխարհի տարբեր երկրներից, եւ դրանով վաստակում գումար։ 2011 թվականին, երբ ես դեռ ուսանող էի, գրանցվեցի Facebook-ում։ Որոշեցի այստեղ ստեղծել մի հարթակ, որը կապող օղակ կդառնար ինչպես հայաստանցիների, այնպես էլ ամբողջ աշխարհում ապրող սփյուռքահայերի եւ օտարերկրացիների համար, որպեսզի նրանք կարողանան ծանոթանալ Հայաստանին, հայկական մշակույթին եւ հայոց պատմությանը։ Քանի որ ես առաջինն էի, ով ստեղծեց այսպիսի հարթակ, բլոգը սկսեց միանգամից աճել եւ այժմ այն միավորում է շուրջ 200,000 մարդկանց աշխարհի տարբեր ծայրերից։ Իհարկե, սկզբնական շրջանում ես տեղադրում էի միայն տեքստային բլոգներ կամ լուսանկարներ, սակայն ժամանակի ընթացքում սկսեցի տեսանկարահանումներ իրականացնել եւ դարձա վիդեոբլոգեր։ Գյուղի ամբողջ տարածքում տեղադրված են ցուցանակներ, որոնք ձեզ կօգնեն շատ հեշտությամբ հասնել Գոշի լիճ։ Մեկ ժամ անտառով քայլելուց հետո վերջապես երևաց Գոշի լիճը։ Աննկարագրելի գեղեցիկ լիճ։ Երբևէ եղել է, որ ինչ-որ մի միջավայրում, օրինակ դպրոցում, համալսարանում կամ ընկերների շրջապատում ոգևորված պատմեք ինչ-որ մի բանից, սակայն կեսից նկատեք, որ որոշները ձեզ չեն լսում կամ թեման այդքան էլ հետաքրքիր չէ նրանց համար։
Բլոգինգը ձեզ թույլ կտա ձեր շուրջը համախմբել այնպիսի մարդկանց, ովքեր հետաքրքրված են ձեր ստեղծած կոնտենտով կամ կիսում են ձեր հետաքրքրությունները։ Առհասարակ կապ չունի, թե որ ժանրում եք դուք փորձում բլոգ վարել։ Հնարավոր է դուք լավ կիթառ եք նվագում, կամ քիմիկոս եք, կամ խոսում եք մարդու իրավունքներից, միշտ կգտնվեն մարդիկ, ովքեր կհետևեն ձեզ։ It's ready, guys. The pizza is ready. Oh my god! Ձեր հավատարիմ լսարանը ոչ միայն ոգեշնչում եւ ուրախացնում է ձեզ իրենց լայքերով եւ լավ մեկնաբանություններով, այլ նաեւ նպաստում է, որպեսզի դուք հնչեղություն տաք այնպիսի թեմաներին, որոնք որ չեն քննարկվում, օրինակ լրատվամիջոցների կողմից։ Սակայն պետք է միշտ հիշել, որ բացի դրական կողմերից կարող են լինել նաեւ բացասական կողմեր։ Միշտ չէ, որ ձեզ լավ մեկնաբանություններ կգրեն։ Նույնիսկ լինում են դեպքեր, երբ այսպես ասած հեյթերներ կարող են ձեր մասին շատ վատ մեկնաբանություններ գրել։ Սակայն սրան պետք է պատրաստ լինել մինչև բլոգինգով զբաղվելը եւ հասկանալ, որ սա նորմալ է։ Պարզապես կարելի է հիշել, որ վատ մեկնաբանությունները կարելի է ջնջել, իսկ հեյթերներին արգելափակել։ Հիշեցնեմ, որ շատ կարևոր է, որպեսզի դուք նախապես թիրախավորեք ձեր լսարանը եւ հասկանաք, թե ում համար եք դուք պատրաստվում բլոգ վարել։ Չնայած այն բանին, որ շատերը դեռ թերահավատորեն են մոտենում բլոգինգին, այն վաղուց արդեն մասնագիտություն է դարձել շատերի համար։ Շատ բլոգերներ այս ոլորտում ոչ միայն կարողանում են գումար վաստակել, այլ նաեւ բազմաթիվ նոր հմտություններ են ձեռք բերել։ Օրինակ, շատերը շատ լավ տիրապետում են SMM հմտությունների, գիտեն ինչպես է պետք ճիշտ թիրախավորված գովազդ միացնել կամ ինչպես ճիշտ ձևով ու ճիշտ ժամին post-ել YouTube վիդեո, որպեսզի այն լավ տարածվի։ YouTube-յան լեզվով ասած, viral գնա։ Իհարկե, օրինակ վիդեոբլոգերները նաև շատ լավ տիրապետում են բազմաթիվ տեխնիկական հմտությունների, ինչպես ճիշտ տեղադրել լույսը, ինչպես ստանալ լավ որակի ձայն, ինչպիսին պետք է լինի կադրը եւ ի վերջո ինչպես ստանալ լավ մոնտաժ։ Ինչպես ցանկացած մասնագիտությունում, բլոգինգի միջոցով նույնպես հնարավոր է գումար վաստակել։ Բայց պետք է հաշվի առնել, որ լավ գումար վաստակելու համար պետք է շատ ժամանակ եւ եռաններ դնեք։ Հակառակ դեպքում ոչինչ չի ստացվի։ Բնականաբար երկրորդ կամ երրորդ post-ից հետո ձեզ գումար չի գա, առավել եւս եթե դուք այն արել եք ընդամենը 1 ամսվա ընթացքում, բայց կփորձենք ձեզ ավելի մանրամասն ներկայացնել, թե ինչպես են բլոգերները գումար աշխատում, օրինակ Հայաստանում։ Դե բնականաբար կախված երկրից պայմանները կարող են տարբեր լինել։ Հայաստանի դեպքում կարճ ասենք, բլոգինգի միջոցով գումար աշխատելու լավագույն ձևը գովազդն է։ Ընդհանուր առմամբ Հայաստանում բլոգինգի միջոցով գումար կարելի է վաստակել երկու հիմնական ձևով։ Առաջինը դա որևէ կազմակերպության, անհատի կամ ապրանքանիշի հետ համագործակցությունն է, երբ օրինակ որևէ կազմակերպություն վճարում է բլոգերին, որպեսզի վերջինս իր Instagram-յան էջում, story-ների բաժնում, YouTube-ում կամ մեկ այլ հարթակում post-ի համապատասխան բովանդակություն, ներկայացնի այդ ծառայությունը, ներկայացնի այդ ապրանքանիշը եւ այլն։ Բնականաբար այս դեպքում բլոգերը գովազդի բովանդակությունը համաձայնեցնում է պատվիրատուի հետ։ Իդեպ, բացի ավանդական գումարով վարձատրվելու տարբերակից, կան նաև այսպես ասած բարտերային համագործակցություններ, երբ բլոգերին պետք է որևէ ծառայություն, իսկ տվյալ ծառայությունը մատուցող կազմակերպությանը պետք է գովազդ եւ նրանք համաձայնության են գալիս ծառայություն գովազդի դիմաց կամ որևէ ապրանք գովազդի դիմաց։ Օրինակ, ես այս տարբերակով հաճախ համագործակցում եմ խնամքի միջոցներ արտադրող ընկերությունների հետ։ Բլոգերների համար գումար վաստակելու երկրորդ ձևը դա մոնետիզացիան է, որն առավել տարածված է հատկապես յութուբերների շրջանում։ Սակայն հիմա արդեն կան մոնետիզացիայի միջոցով գումար վաստակելու տարբերակներ նաև այլ սոցկայքերում։ Ուստի եկեք ավելի մանրամասն պարզենք, թե ինչ է սա ու ինչպես է աշխատում։ Ինչպես արդեն նշեցի, կան գովազդի տարբեր ձևեր։ Գովազդներ story-ի բաժնում, գովազդներ reel-ի կամ TikTok-ի տեսքով, YouTube-ի վիդեոյի տեսքով գովազդներ։ Բնականաբար սրանք համարվում են տարբեր ծառայություններ եւ ունեն տարբեր գներ։ Կան նաեւ թաքնված գովազդի տարբերակներ, երբ որևէ յութուբերի վիդեոյում իբրև թե պատահաբար հայտնվում է օրինակ որևէ ապրանքանիշի խմիչք, նա խոսքի մեջ հիշատակում է որևէ ծառայություն կամ ապրանքանիշ։
Բնականաբար 15 վայրկյանանոց Instagram-յան story-ի համար բլոգերները չեն վարձատրվում այնքան, որքան օրինակ YouTube վիդեոյի, քանի որ YouTube վիդեո նկարահանելը շատ ավելի աշխատատար է։ Դրա համար անհրաժեշտ է բարդ նկարահանում, բարդ մոնտաժ եւ այլն։ Սակայն յուրաքանչյուր բլոգեր իհարկե ինքն է սահմանում իր ծառայությունների գինը, կապված լսարանի ակտիվության, էջի հետևողների թվի եւ այլ հանգամանքների հետ։ Ինչպես արդեն նշեցի, գումար վաստակելու հայտնի մեթոդը նաեւ մոնետիզացիա կոչվածը, որն առավել ակտիվ է YouTube-ում։ Վստահ եմ շատերդ եք նկատել, երբ YouTube-ում տեսանյութ եք նայում, սկզբում կամ ընթացքում հայտնվում են մի քանի վայրկյանանոց գովազդային տեսանյութեր, որոնք դիտելուց հետո որոշակի գումար է փոխանցվում տվյալ մարդուն, ում ալիքում որ դիտում եք տվյալ տեսանյութը։ Օրինակ ԱՄՆ-ից եւ Եվրոպայից դիտումները համեմատաբար ավելի թանկ են գնահատվում եւ սրան պատճառ կարող են բերել, որ տվյալ երկրներում բացակայում են այնպիսի կազմակերպությունները, որոնք ցանկանում են իրենց գովազդն իրականացնել YouTube-ի միջոցով։ Այսինքն նրանք վճարում են YouTube-ին, իսկ YouTube-ն իր հերթին այդ գումարից վճարում է տվյալ բլոգերին, որպեսզի իր տեսանյութի ընթացքում ցուցադրի տվյալ գովազդը։ Սա իրենից ենթադրում է, որ ինչքան հայտնի է վլոգերը եւ ինչքան շատ դիտումներ նա ունի, այդքան շատ գովազդներ կցուցադրվեն, հետեւաբար ավելի շատ գումար կկուտակվի։ Ահա այսպիսի տրամաբանության շրջանակներում է գործում մոնետիզացիան։ Սակայն օրինակ Հայաստանից ակտիվացնել մոնետիզացիան դեռևս հնարավոր չէ։ Այնուամենայնիվ որոշ բլոգերներ գտել են ինչ-որ ձևեր մոնետիզացիայի միջոցով գումար վաստակելու։ Բլոգինգի միջոցով կարող եք զբաղվել նաեւ որևէ հանրօգուտ աշխատանքով։ Օրինակ, օգտագործելով ձեր հայտնիությունը կարող եք մարդկանց ուշադրությունը սևեռել որևէ համաշխարհային խնդրի վրա, օրինակ էկոլոգիայի կամ պարզապես fundraising-ի միջոցով օգնել որևէ բարեգործական ծրագրի։ Որքան ավելի մոտ մնաք այն թեմային, որով ի սկզբանե որոշել եք խոսել, այդքան ավելի հեշտ կլինի լսարան հավաքել եւ այդ լսարանը ձեզ ավելի հավատարիմ կլինի։ Թեման որոշելուց հետո շատ կարևոր է նաև ուսումնասիրել շուկան, այսինքն հասկանալ, թե ինչ բլոգերներ կան, ովքեր են խոսում այն թեմայով, որով դուք եք պլանավորում խոսել։ Շատ կարևոր է ինքներդ ձեզ համար սահմանել, թե որն է լինելու ձեր առանձնահատկությունը, ինչով եք դուք տարբերվելու ոլորտում արդեն գործող բլոգերներից։ Կարևոր է ինքներդ ձեզ հետ անկեղծ լինելը եւ վստահ լինելը, որ չեք եկել պարզապես կրկնօրինակելու այլ բլոգերների։ Իսկ հետո արդեն ընտրեք հարթակը։ Սա իրականում շատ կարևոր է ձեր ընտրած թեմայի հետ։ Եկեք պատկերացնենք, որ դուք պլանավորում եք սկսել բլոգ սոցիալ-քաղաքական թեմայով, որտեղ ձեր թիրախային խումբը հիմնականում չափահասներն են։ Բնականաբար, դուք ձեր լսարանը դժվար թե գտնեք օրինակ TikTok-ում, որտեղ օգտատերերի մեծ մասը 18-ից ցածր պատանիներ են։ Հետևաբար, կարևոր է նաև ուսումնասիրել հարթակները, հասկանալ սոցկայքերից որում եւ բլոգային հարթակներից որում ինչ տարիքի օգտատերեր են ավելի շատ գրանցված, ինչով են հիմնականում հետաքրքրվում։ Եվ հետո միայն հասկանալ, թե դրանցից որն է ձեր ստեղծած քոնթենթին ավելի հարմար։ Հիմա փորձենք կանգ առնել Հայաստանում, ինչպես նաև ամբողջ աշխարհում ամենատարածված սոցիալական հարթակներից։ Վստահ եմ շատերից սա հետաքրքրում է։ Ըստ 2021 թվականի տվյալների, Հայաստանում ինտերնետից օգտվում է շուրջ 2 միլիոն մարդ։ Մեր երկրում ամենատարածված սոցիալական հարթակը Facebook-ն է, որն ունի ավելի քան 1.700.000 օգտատեր։ Երևի ֆեյքերն էլ հետն են հաշվել։ Բայց բնականաբար այս սոցիալական հարթակները ժամանակի ընթացքում ենթարկվում են փոփոխության, որոնց վառ օրինակն են Одноклассники եւ Vkontakte-ն, որոնք ժամանակին ամենատարածված սոցիալական հարթակների թվում էին։ Ըստ համաշխարհային տվյալների, երկրագնդի բնակչության ավելի քան 58%-ն օգտվում է համացանցից։ Որոշ շրջանում ամենատարածված սոցիալական հարթակն հանդիսանում է Facebook-ը, ունենալով ավելի քան 2.9 միլիարդ բաժանորդ։ Հաջորդը YouTube-ն է, որն ունի ավելի քան 2.5 միլիարդ օգտատեր, որին հաջորդում է WhatsApp-ը, ապա Instagram-ը եւ WeChat-ը։ Նաև նշեմ, որ աշխարհում 10 ամենատարածված սոցիալական ցանցերի թվին է պատկանում նաև Ալեքսիս Սոհանյանի Reddit.com
նորությունների սոցիալական հարթակը, որից ամբողջ աշխարհում օգտվում է ավելի քան 430 միլիոն մարդ։ Սկսենք վիդեոկոնտենտի ամենահայտնի եւ ամենատարածված հարթակից YouTube-ից, նաեւ ամենալավից ժոր։ Եթե օրինակ TikTok-ում մարդիկ կարող են պարզապես սեղմել ռեկ կոճակը, կանգնել տեսախցիկի դիմաց, ինչ որ բան խոսել, ինչ որ բան անել, հետո անջատել եւ պարզապես վիդեոն առանց որևէ մշակման տեղադրել TikTok-ում, այնուհետև հայտնվել այսպես կոչված ռեքում եւ հավաքել բազմաթիվ դիտումներ, ապա YouTube-ում սա դժվար թե աշխատի։ Իհարկե բացառություններ եղել են եւ լինում են։ Չի բացառվում, որ ոչ այնքան տեխնիկապես լավ որակով վիդեոն նույնպես հայտնվի YouTube-ի թոփերում, սակայն դա այստեղ հանդիպում է շատ ավելի հազվադեպ։ Պատճառն այն է, որ YouTube-ի լսարանը այսպես ասած սովոր է որակյալ եւ լավ մշակված կոնտենտի։ Պատճառները տարբեր են։ Հիմնականը թերևս այն է, որ յութուբերները իրենց գործունեությունը սկսել են շատ ավելի վաղուց, քան օրինակ TikToker-ները, եւ ինչպես արդեն պատմել ենք, հասցրել են հմտություններ ձեռք բերել, հետեւաբար կարողանում են շատ լավ նկարահանումներ իրականացնել, շատ հետաքրքիր ձևով մոնտաժել իրենց վիդեոները։ Եվ լսարանն էլ իհարկե սովորում է դրանց եւ հետո ավելի դժվարությամբ է դիտում ավելի վատ տեխնիկական որակով վիդեոներ։ Դե բնականաբար կան նաև այլ պատճառներ, սակայն կարծում եմ պարզ է, որ կարևոր բանալիներից մեկը YouTube-ում հաջողության հասնելու համար որակյալ կոնտենտն է։ Բայց սա դեռ ամենը չէ։ Վիդեոն պետք է գրավիչ լինի նույնիսկ մինչև այն դիտելը։ Դրա համար օգնության են գալիս վերնագիրն ու թամբնեյլը։ Թամբնեյլը դա վիդեոյի գլխանկարն է, այն պատկերը, որը դուք տեսնում եք ամենասկզբում, մինչև վիդեոյին քլիկ անելը։ Այս է։ Հաշվի առեք, որ YouTube-ում վիդեոյի հետաքրքիր լինել, չլինելը, հետևաբար այն տարածել, թե չտարածելը, ալգորիթմը որոշում է ըստ watch time կոչվածի։ Watch time-ն այն է, թե որքան են ձեր վիդեոն նայում, այսինքն ենթադրենք 10 րոպեանոց վիդեոյի, որ հատվածն են ավելի շատ դիտում։ Եթե օրինակ դուք նկարահանել եք 10 րոպեանոց վիդեո, սակայն դիտողների մեծ մասը կանգ է առնում առաջին 30 վայրկյանից հետո, YouTube-ի ալգորիթմը ավտոմատ կորոշի, որ ձեր վիդեոն այնքան էլ հետաքրքիր չէ ու կդադարի այն տարածել եւ ցույց տալ նոր օգտատերերի։ Հետևաբար միշտ հիշեք, որ ձեր վիդեոյի առաջին վայրկյանները ամենակարևորն են եւ դրանք պետք է լինեն գրավիչ։ YouTube-ում ավելի շատ եւ ավելի արագ բաժանորդներ ձեռք բերելու կարևոր նախապայման է պարբերականությունը։ Այսինքն, երբ դուք ունեք հստակ պարբերականություն ձեր վիդեոները տեղադրելու, դա կարող է լինել ամիսը 1, ամիսը 2 անգամ, շաբաթը 1 անգամ, ամեն օր եթե կհասցնեք եւ մենք իհարկե ձեզնով կհիանանք։ Բնականաբար, ինչքան ավելի հաճախ, այնքան ավելի լավ։ Բայց հիշեք, որ եթե ինչ-որ մեկը սովոր է շաբաթը 1 անգամ ձեր ալիքում տեսնել վիդեո եւ այս շաբաթ մտնում է ու ոչինչ չի գտնում, կա հավանականություն, որ հաջորդ շաբաթ նա չի վերադառնա ձեր ալիք։ Մարդիկ ավելի վստահ են բաժանորդագրվում որևէ ալիքի, եթե այն ունի կոնկրետ թեմա։ Պատկերացնենք, որ ես հետաքրքրվում եմ օրինակ հելունագործությամբ։ Ես ավելի հավանական է, որ բաժանորդագրվեմ ձեր ալիքին, եթե այն միայն հելունագործության մասին է, քան որևէ այլ ալիքի, որտեղ կան վիդեոներ ամենատարբեր թեմաներով եւ 10 վիդեոներից մեկը հելունագործության մասին է։ Հետևաբար, փորձեք ընտրել ալիքի հստակ թեմա եւ հնարավորինս մնալ դրա սահմաններում։ Ցանկալի է, որ ձեր թամբնեյլները նույնպես ունենան տրամաբանական որևէ կապ։ Կարևոր է նաև, թե ինչ անունով եք գրանցված YouTube-ում։ Շատ յութուբերներ ունեն այսպես ասած կեղծանուններ, բայց սա իհարկե պարտադիր պայման չէ։ Կարևորն այն է, որ ձեր YouTube-յան անունը լինի հիշվող, որպեսզի մարդիկ ցանկության դեպքում կարողանան փնտրել եւ հեշտությամբ գտնել ձեր ալիքը։ Իհարկե կան նաև կարևոր կետեր վիդեոն YouTube-ում տեղադրելիս, դրանք են նկարագրության բաժինը, դրանք են թեգերը, չմոռանանք նաև հեղինակային իրավունքի copyright կոչվածի մասին։ Ինչպես նախորդ դասի ընթացքում պատմեցի, Facebook-ը բազմաֆունկցիոնալ է։ Այստեղ կարող եք տեղադրել եւ տեսանյութեր, եւ լուսանկարներ, եւ հղումներ, որը ձեզ լավ հնարավորություն է տալիս բլոգինգով զբաղվելու համար։ Բավական է միայն նշել, որ աշխարհում ամենահայտնի վիդեոբլոգերներից Nas Daily-ն իր առաջին քայլերը կատարել է հենց Facebook-ում։
Facebook-ը հնարավորություն է տալիս բացի անձնական հաշիվներից ստեղծել նաև խմբեր եւ էջեր, որտեղ կարող եք տեղադրել ձեր բլոգային նյութերը, տեսանյութերը եւ տեքստերը։ Հենց Facebook-յան էջերն էլ կարող են լավ հարթակ դառնալ բլոգինգով զբաղվելու համար։ Over it. Where to? Get outside! Meet me outside. Let's go for a ride. I got big things going on. I got big. Ինչքան հետաքրքիր լինեն էջերում տեղադրած ձեր նյութերը, այնքան ավելի շատ հետևորդներ դուք կունենաք։ Այստեղ կարող եք հավելյալ գումարի դիմաց գովազդել ձեր նյութերը, ինչպես նաև լավ հարթակ է բիզնեսով զբաղվելու համար, քանի որ էջերում գոյություն ունի shop խանութ ասվածը, որտեղ որ կարող եք վաճառել ցանկացած ապրանք։ Որն է Facebook-ի առավելությունը։ Սեփական փորձից ելնելով կարող եմ ասել, որ հետաքրքիր եւ որակյալ կոնտենտը Facebook-ում ավելի արագ է տարածվում, քան մյուս սոցիալական հարթակներում։ Օրինակ, պատկերացրեք վեգան հետևում է ինձ եւ որոշել եք իստվել իմ տեսանյութով։ Սակայն վեգայի ընկերները չեն հետևում ինձ։ Այնուամենայնիվ վեգայի ընկերները դիտում են իմ տեսանյութը, քանի որ վեգան տարածել էր այն։ Ստացվեց, որ իմ տեսանյութը տարածվեց նաեւ վեգայի ընկերների շրջանում։ Իհարկե, երբ խոսում ենք գեղեցիկ վիզուալ կոնտենտի մասին, առաջին հավելվածը, որ գալիս է մեր մտքին, դա Instagram-ն է։ Դե գուցե նաև Pinterest-ը, բայց բոլորս էլ գիտենք, որ այս պահին Instagram-ը շատ ավելի ակտուալ է։ Instagram-յան ակտիվ էջ ունենալու համար պետք է ինքներդ էլ լինեք ակտիվ եւ փոստեք հնարավորինս հաճախ։ Պետք է նաև օգտվել այն բոլոր հնարավորություններից ու նորամուծություններից, որոնք տալիս է Instagram-ը, օրինակ Reel-երից։ Պետք չէ անտեսել նաև այն բոլոր հնարավորություններն ու զվարճացնելու միջոցները, որոնք կան story-ների բաժնում։ Խոսքը poll-երի, երաժշտության հնարավորության, quiz-ների, հարց ու պատասխանի կոճակների մասին է։ Դուք ինքներդ էլ վստահ եմ կխոստովանեք, որ դժվար է առանց որևէ տեղ սեղմելու անտարբեր անցնել Instagram-ի այն story-ի վրայով, որտեղ կա ինչ-որ գործունեություն եւ գործողություն անելու հնարավորություն։ Իդեպ, բնականաբար, որքան ավելի շատ story-ներ post-եք օրվա ընթացքում, այնքան դրանց դիտելիությունը ավելի մեծ կլինի, քանի որ ինչպես գիտեք, Instagram-ը ձեզ հետևողների էջերում ավելի առաջ է բերում այն story-ները, որոնք համեմատաբար ավելի նոր են արվել։ Հետևաբար, փորձեք այստեղ նույնպես լինել շատ ակտիվ։ Ասում են, որ կատարյալ դեպքում ամենակիչը 5 story պետք է post-էլ օրական։ Բնականաբար, այս հարթակում շատ կարևոր է վիզուալ կոնտենտի որակը, այսինքն բարձր որակի լուսանկարները, վիդեոներն ու ռիլերը։ Ընդ որում, սա չի նշանակում, որ ձեր լուսանկարները պետք է լինեն պարտադիր արված պրոֆեսիոնալ լուսանկարիչների կողմից, հատուկ հագուստով, հատուկ պրոֆեսիոնալ դիմահարդարմամբ եւ հատուկ լուսանկարչական ստուդիաներում։ Ոչ, ընդհակառակը, ուսումնասիրությունները ցույց են տվել, որ Instagram-ի օգտատերերը նախընտրում են ավելի մտերմիկ լուսանկարներ, օրինակ, սելֆիներ կամ ձեր տանը արված լուսանկարներ, որոնք ավելի անմիջական են եւ ավելի շատ բան են պատմում ձեր մասին։ Instagram-ում շատ կարեւոր են թրենդները եւ դրանց հետևելը։ Ընդ որում խոսքը միայն օրինակ հատուկ տեսակի ռիլերի մասին չէ, երբ մարդիկ նայում են, թե ով ինչ վիդեո է նկարահանում եւ փորձում կրկնօրինակել դա։ Խոսքը նաև լուսանկարների ընդհանուր մշակման, այսպես ասած, էդիթինգի ձևի, ընդհանուր գույների եւ առհասարակ ձեր Instagram-յան feed-ի, այսինքն Instagram-յան edge-ի դիզայնի մասին է։ Գուցե նկատած լինեք, որ այս օրերին օրինակ շատ ակտուալ են ավելի մութ ցածր լուսավորությամբ լուսանկարները։ Բայց միշտ հիշեք, որ թրենդները փոփոխական են, իսկ ձեր ոճը մնայուն, հետևաբար անկախ թրենդներից դուք Instagram-ում պետք է ունենաք ձեր ոճը, որով կառանձնանաք մյուս բլոգերներից եւ որը կասոցացվի միայն ձեզ հետ։ Մարդիկ ձեզ դրանով կհիշեն եւ ինչու ոչ կճանաչեն։ Ինչպես նախորդ վիդեոյում արդեն պատմեցինք, Instagram-ը այս փուլում շատ լուրջ մրցակցության մեջ է TikTok-ի եւ YouTube Shorts-ի հետ։ Եթե հանկարծ մոռացել եք, դրանք այն կարճ վիդեոներն են, որոնք տեղադրվում են առանձին տեղում Instagram-ում եւ կոչվում են Reel-եր։ Ելնելով այս մրցակցությունից, այս պահին Instagram-ը փորձում է շատ շռայլ լինել եւ ալգորիթմի միջոցով հնարավորինս շատ դիտումներ ապահովել Reel-երի համար, որպեսզի օգտատերերը, այսպես ասած, ոգևորվեն, մոտիվացվեն եւ ավելի հաճախ post-են Reel-եր։ Հիշում եք այն մարդկանց, որոնք ասում էին, որ պետք է օրը առնվազն 5 story post-էլ։ Ասում են նույն մարդիկ, որ ցանկալի է, որ շաբաթական գոնե 3 անգամ էլ Reel-եր post-եք, որովհետեւ այդ կերպ դուք ավելի շատ ակտիվություն կունենաք ձեր էջում։ Եվս ամենակարևոր հանգամանքը կապված Instagram-ի հետ։
Այս հավելվածի ալգորիթմը, ի տարբերություն օրինակ YouTube-ի, ձեր post-ի հետաքրքիր լինել-չլինելը, հետևաբար նաև այն տարածելը թե չտարածելը որոշում է ըստ նրա, թե որքանով է ձեր post-ը հետաքրքիր ձեր հետևողների համար։ Հետևաբար, երբեք ու ոչ մի դեպքում, այսպես ասած, մի լցրեք ձեր հետևորդներին։ Ինչ է սա նշանակում, ինչպես գիտեք, կան հավելվածներ եւ կան մարդիկ, որոնք կարողանում են 1 ժամվա ընթացքում ձեզ ապահովել 1000, 2000, երբեմն նույնիսկ շատ ավելի շատ հետևողներով։ Սա իրականում գուցե վիզուալ գեղեցկացնի ձեր էջը այնտեղ նշելով 10000 հետևող, բայց ձեր էջի ակտիվության վրա կունենա հակառակ ազդեցություն, որովհետեւ ձեր ակտիվ լսարանը կմնա նույն քանակի, ինչ նախկինում էր, իսկ ընդհանուր առմամբ Instagram-ի աչքում կնվազի, հետևաբար դուք կսկսեք հավաքել շատ ավելի քիչ լայքեր, շատ ավելի քիչ հավանումներ եւ շատ ավելի քիչ մարդիկ կպահպանեն ձեր հրապարակումները։ Erasmus+-ը առաջարկում է շարժունության եւ համագործակցության հնարավորություններ հետեւյալ ոլորտներում. բարձրագույն կրթություն, մասնագիտական կրթություն եւ դասընթացներ, մեծահասակների կրթություն, երիտասարդության ոլորտ, դպրոցականների կրթություն եւ սպորտ։ Եկեք ծանոթանանք 3 հիմնական գործողություններին։ Իր նպատակներին հասնելու համար Erasmus+ միջազգային բարձրագույն կրթության ծրագիրը իրականացվում է 3 հիմնական գործողություններով։ Առաջինը անհատների ուսումնական շարժունությունն է, որն իր մեջ ներառում է 2 այլ հնարավորություններ։ Միջազգային կրեդիտային շարժունությունը ուսանողների փոխանակումներն են եվրոպական բուհերի, բակալավրիատի, մագիստրատուրայի, ասպիրանտուրայի կրթական մակարդակներում։ Փոխանակումները կազմում են ուսումնական ծրագրի մի մասը եւ կարող են տևել 3-ից 12 ամիս, իսկ կրթաթոշակը հոգում է ճամփորդության եւ կեցության ծախսերը։ Հաջորդը Erasmus Mundus համատեղ մագիստրոսական ծրագիրն է։ Եթե դուք այլևս ուսանող չեք եւ ցանկանում եք ձեր ուսումը շարունակել Եվրոպայում, ապա կարող եք դիմել ամբողջական կրթաթոշակի Erasmus Mundus համատեղ մագիստրոսական ծրագրով։ Կրթաթոշակի գումարը կարող է հասնել տարեկան 25000 եվրոյի։ Հաջորդ գործողությունը նորարարությանը միտված համագործակցությունն ու լավագույն փորձի փոխանակումն է, որն իր հերթին ներառում է կարողությունների զարգացում բարձրագույն կրթության ոլորտում, գիտելիքահենք գործընկերություններ եւ ռազմավարական համագործակցություն։ Իսկ վերջին հիմնական գործողությունը կոչվում է աջակցություն քաղաքական բարեփոխումների, որը ներառում է բարձրագույն կրթության բարեփոխումների փորձագետների թիմեր, հետազոտություններ, հանձնաժողովների քաղաքական երկխոսություն գործընկեր երկրների կամ տարածաշրջանների հետ, գործընկեր երկրների Erasmus+ շրջանավարտների կազմակերպությունների մասնաճյուղեր։ Բարձրագույն կրթության եւս մեկ գործողություն է Jean Monnet, որն ուղղված է խթանելու դասավանդումն ու ուսումնասիրությունները Եվրոպական միությունում։ Ինչքան էլ տարօրինակ է, 2020 եւ 2021 թվականներին TikTok-ն համարվել է աշխարհում ամենաշատը ներբեռնված ծրագիրը, որը Չինաստանում հայտնի է Douyin անունով։ Այս պահին Instagram-ում ամենաշատ հետևորդն ունեցող անձը Քրիստիանո Ռոնալդուն է, իսկ առհասարակ ամենաշատ հետևողն ունեցող էջը պատկանում է մի կազմակերպության, գուշակեք որին։ Իդեպ 2015 թվականին Instagram-ում առաջինը Քիմ Քարդաշյանն էր, այժմ նա 6-րդ հորիզոնականում է։ Եվս մի հումորային փաստ։ Այն նույն մարդիկ ասում են, որ ի սկզբանե YouTube-ի ստեղծողները որոշել էին, որ այն կարող է դառնալ ծանոթությունների կայք։